Այսօր լրացավ գրող պետական գործիչ Վանո Սիրադեղյանի մահվան 40 օրը, բայց դեռևս մեր կառավարությունը չի հաջողվում Հայաստան վերադարձնել եւ հայրենի հողում ամփոփել վերջինիս աճյունը։ Այս խնդրի մասին պարբերաբար բարձաձայնում եւ խնդրանքով են հանդես գալիս նաեւ նրա զավակները։ Ավելին 2 օր առաջ նրա դուստրը Արփի Սիրադեղյանը կրկին անդրադարձել էր Վանո Սիրադեղյանի աճյունի մինչ օրս չուղարկավորված լինելու փաստին եւ մտավորականների անտարբերությանը։ Իսկ ինչու՞մն է կայանում Վանո Սիրադեղյանի մարմինը Հայաստան չտեղափոխելու առեզմածը։ Առնուլատվականի տեղեկություններով Վանոն դրսում երկար տարիներ ապրել է այլ անուն ազգանունով, և հիմա նրա աճյունը երկրից դուրս հանելու համար պահանջում են նրա թվացյալ հարազատներից մեկի գրավոր թույլտվությունը, իսկ այդպիսի մարդ մինչ օրս չի հաջողվում գտնել, սակայն հնարավոր ամեն բան արվում է, որպեսզի առաջիկայում կարողանան նրա մարմինը ամփոփել հայրենի հողում։ Ուշագրավ է նաև այն, որ առնուլատվականի լավատեղյակ աղբյուրների փոխանցումը Վանո Սիրադեղյանի նոտար հողում հողարկավորել են, եւ հետեւաբար, եթե հաջողվի Հայաստան տեղափոխել նրա աճյունը, ապա պետք է կատարեմ վերահուղարկավորում։ Հիշեցնենք, որ Վանո Սիրադեղյանի մահվան մասին հայտնի դարձավ հոկտեմբերի 16-ի երեկոյան, նա 75 տարեկան էր։